Մենք սովորաբար սպասում ենք, մինչ երեխան քաշի դպրոցական տարիքի, որպեսզի սկսենք զբաղվել իր կրթությամբ։ Երբ ինձ ծնողները հարցնում են, բա ինչու է երեխան այդքան վատ սովորում, ինչու չի հետաքրքրվում ընդհանրապես սովորելով, ինչու է իր մաթեմատիկայի գնահատականը այդքան ցածր, ես միշտ ուզում եմ հարցնեմ, բա ուր էիք, երբ երեխան ծնվեց, ինչու չեք զբաղվել իր կրթությամբ առաջին օրվանից, ինչի վրա եք հույս դրել և ինչի մասին եք մտածել։ Հենց Ծննդյան օրվանից մինչև դպրոցական տարիքը ընկած ժամանակամիջոցում է, որ ձևավորվում է երեխայի կրթական կարողությունների հիմնական համախումբը։ Հենց այդ տարիքում է, որ կանխորոշվում է, թե ինչ կրթական ճանապարհ կունենա երեխան դպրոցում, բուհում, ընդհանրապես կյանքում, թե ինչ հաջողությունների կհասնի։ Առավել մեր ժամանակներում, երբ որ մարդու հաջողությունները կյանքում հիմնականում պայմանավորված են իր մտավոր կարողություններով, մենք շատ հաճախ չեն գիտակցում դա և երեխային հանձնում ենք ընդամենը ընթացքին, ընտանիքի ընթացքին, իր սեփական կյանքի ընթացքին, իրենով զբաղվում են դայակները, միգուցե ինչ-որ դրվագներում ծնողները, ինչ-որ դրվագներում տատիկները և պապիկները, և մենք չենք մտածում անգամ, որ այդ տարիքի համար մենք պետք է ունենանք հստակ կրթական ծրագիր, հստակ նպատակներ, հստակ վերջնարդյունքներ, որպեսզի երեխան պատրաստ լինի արդյունավետ սովորել դպրոցում։ Թվարկենք այն կարևոր արդյունքները, որ տալիս է վաղ տարիքի կրթությունը։ Առաջինը, երեխայի մոտ առաջանում է ճանաչողական զարգացում։ Երեխան կարողանում է ինքնուրույն ուսումնասիրել աշխարհը, ձեռք է բերում հետաքրքրություն դեպի տարատեսակ երևույթներ, իրեն հասանելի են դառնում փորձը ուտակելու գիտակցված ձևերը, նա կարողանում է գիտակցված փորձ անել, որպեսզի ստանա արդյունք, որի հիման վրա որոշի, թե ինչ երևույթի հետ ինքը գործ ունի կամ ինչպես գործել ապագային։ Այդ ճանաչողական կարողությունները մեծ ազդեցություն են ունենալու երեխայի ապագա կյանքի վրա, հենց այն պատճառով, որ այսօրվա իրականության մեջ մարդը պետք է կարողանա գործել ելնելով իրավիճակից, հետազոտել և հասկանալ, թե ինչ է պետք անել հաջորդ քայլում, քանի որ ամեն ինչը դարձել է բավականին անորոշ։ Ըստ գիտնականների հետազոտությունների, սոցիալ-էմոցիոնալ զարգացումը նաև կարևոր արդյունք է մանկական տարիների, նախադպրոցական տարիների կրթության։ Այդ տարիքում է, որ երեխայի մոտ ձևավորվում են սեփական զգացմունքները վերահսկելու կարողությունները, նա կարողանում է կառուցել հարաբերություններ այլ մարդկանց հետ և կարողանում է զգալ հոգացության և սիրո այդ կարևորությունը սեփական կյանքում, այդ զգացմունքների արտահայտումը և հոգացության հակվածությունը այլ երեխաների կամ անգամ մեծերյան նկատմամբ իր համար դառնում է սովորական մի բան։ Եվս մի կարևոր արդյունք դա այն է, որ շնորհիվ վաղ տարիքի կրթության երեխաները կարողանում են հաղթարել այն սոցիալական անջրպետները, որոնք պայմանավորված են ծնողների տարբեր սոցիալական կարգավիճակով։ Հետազոտությունները ցույց են տալիս, որ այն երեխաները, որոնք վաղ տարիքում ստացել են հետևողական կրթություն, ըստ ուսումնական ծրագրի հստակ վերջնանպատակների և ճիշտ կազմակերպված, շատ ավելի հավանական է, որ հաղթարեն այդ իրենց սոցիալական ոչ այնքան բարենպաստ, ոչ այնքան հաջողած խավի պատկանելության խնդիրները և կարողանան հավասար ընդհանուր կյանքում իրենցից ավելի բարենպաստ պայմաններում մեծացած երեխաների հետ։ Ըստ գերմանացի հետազոտողներ Հեկմանի Շվանհայտի հետազոտության 2016 թվականի, այն երեխաները, որոնք ստացել են վաղ կրթություն, վաղ տարիքի կրթություն, շատ ավելի հավանական է, որ կարողանան ցուցաբերել երկարաժամկետ ձեռքբերումներ և հաջողություններ։ Իրենք կատարել են այսպիսի երկարաժամկետ դիտարկում
եւ ամփոփել են այն 16 թվականից հետո ծնության մեջ եւ ապացուցել են, որ այն երեխաները, որոնք երբ որ փոքր էին, ունեցել են որոշակի հաջողություններ, երբ որ մեծանում են, այդ երեխաները նաեւ կյանքում ունենում են հաջողություններ, նշակում այդ երկու փուլերը շատ-շատ կապված են։ Ինչը ես ցույց եմ բացահայտել, թե ուղղակի դա նաեւ ապացուցված է գիտական հետազոտություններով։ Նաեւ այդ տարիքում երեխաների կրթության մեջ ներդրումը ամենաարդյունավետն է։ Բանն այն է, որ այդ տարիքի կրթության կազմակերպումը այլ կրթական ձևաչափերից ամենաքիչ ծածկատարն է։ Սակայն մյուս կողմից դրա ազդեցությունը շատ բավականին բարձր է եւ ըստ հետազոտությունների եւ ըստ այն արդյունքների, որը հրապարակել է Նոբելյան մրցանակակիր տնտեսագետ Ջեյմս Հեքման, այդ տարիքի ներդրումները տալիս են ապագայում 7-10% տարեկան եկամուտ։ Դա նշանակում է, որ երեխան, որը այդ տարիքում ստացել է իր կյանքի մեջ որոշակի ներդրում, հետո հասարակությանը վերադարձնում է այդ ներդրումը 7-10% տարեկան շահույթը, որը անհավանական է, եթե դուք համատեք այլ գործիքների, այլ ներդրողական գործիքների հետ, որոնք կան հասարակությանը։ Հիմա ասնենք այն հիմնական կարողությունների վրայով, որոնք պետք է շեշտվեն այդ տարիքի երեխաների համար։ Երբ որ մենք խոսում ենք վաղ տարիքի մասին, մենք խոսում ենք 0-ից, ծնված երեխայից, մինչև մոտավորապես 8 տարեկան տարիքը, շատ երկրներում այդ սահմանը 6 տարի կամ 5.5 տարին է, քանի որ այդ տարիքից են երեխաները գնում դպրոց, սակայն ասեմ, որ այն մոտեցումները եւ այն կարևորումները, շեշտադրումները, հմտությունների, որոնց մասին հիմա խոսեմ, որոնք ես թվարկեմ, իրենք վերաբերում են ընդհանուր մինչև 8 տարեկան հասակի երեխաների։ Առաջինը դա խաղի վրա հիմնված ուսուցումն է։ Այդ տարիքի երեխաների համար շատ կարևոր է խաղը, որովհետև խաղը իրենց համար մեծերին նմանարկելու, իրական կյանքում գործելու օրինակը իրենց պատկերացումներով ստեղծելն է, եւ այդ խաղի մեջ իրենք փորձում են լինել ինչպես մեծերը, բայց անվտանգ միջավայրում։ Ընդ որում երկու ձևաչափ կա խաղերի։ Մեծերն են կարող կազմակերպել խաղերը եւ երեխաները խաղում են ըստ մեծերի սահմանած օրենքների, եւ երկրորդը ավելի հետաքրքիր եւ շատ հաճախ ավելի արդյունավետ, երբ որ երեխաները իրենք են սահմանում, թե ինչ են ուզում խաղալ, եւ իրենք են խաղում իրենց սահմանած խաղերը, երկուսն էլ ունեն իրենց նպատակները եւ իրենց կարևոր վերջնարդյունքները։ Լեզվի եւ գրագիտության զարգացում փորձը ցույց է տալիս, որ այն երեխաները, որոնք վաղ տարիքից դիապետում են հարուստ լեզվապաշարի եւ վաղ տարիքից են ծանոթանում թերթանության հետ, ունենում են տարաճանաչում, ցուցաբերում են ավելի բարձր կարողություններ, կրթական, ակադեմիական հաջողություններ ավելի ուշ տարիքում։ Իհարկե այստեղ պետք է զգուշ լինել եւ երեխաներին չպարտադրել նյութ, գրական նյութ, որը չի անպատասխանում իրենց տարիքային առանձնահատկություններին, իրենց տարիքային հոգեբանության, իրենք պետք է ամեն դեպքում ընթերցեն մանկական գրքեր, բայց երեխաները, որ իրենք են սովորում ընթերցել, դա իրենց օգնում է եւ զարգացնում է իրենց ուղեղը։ Մի բան ավելացնեմ, դարձյալ ըստ հետազոտությունների մեծ կարևորություն է տրվում մի քանի լեզուներին տիրապետելու։ Փոքր տարիքից մի քանի լեզվին նկատմամբ բաց լինելու երեխայի, այդ լեզուները լսելու, այդ լեզուների կրիչներ հետշփվելու հնարավորությունը։ Երեխաները, որոնք միաժամանակ վաղ տարիքում մի քանի լեզու է սովորում, ցուցաբերում են շատ ավելի ուժեղ մտածողական կարողություններ եւ շատ ավելի հետաքրքիր մտածողություն նաեւ տարբեր ոլորտներում։ Մաթեմատիկա եւ թվաբանություն։ Մաթեմատիկան շատ կարևոր է, եւ մաթեմատիկան ոչ թե նշանների, թվերի եւ այլն, եւ դրանց հետ խաղալու կարողություններն են կարևոր, որքան մաթեմատիկան իրական կյանքում կիրառելու։ Տարբեր տեսակի խաղեր, մոդելային իրավիճակներ, երբ որ երեխան կարողանում է ցուցաբերել իր մաթեմատիկական մտածողությունը, մաթեմատիկական կարողությունը, ընդ որում ոչ միայն թվաբանական, այլ նաեւ տարածական, երկրաչափական ընկալումները, դա շատ է ուկնում երեխային, որպեսզի ավելի ուշ տարիքում, երբ որ նա սկսի ուսումնալ սիրել գիտություններ, նա կարողանա այդ աշխարհի մոդելավորման, մաթեմատիկական մոդելավորման կարողությունները կիրառել
նաև իր սեփականության ընթացքում։ Կատարողական կարողություններ է ինքնակարգավորում։ Մենք ցավոք ունենք մեր մշակույթի մեջ այնպիսի սովորույթ, որ երեխաներին պետք է անդադ վերահսկել, իրենց չի կարելի ոչինչ վստահել, որովհետև իրենք ամեն բան կփչացնեն, կկոտրեն, չեն կարողանա, ուրեմն մենք միջև 10 տարեկան երեխային գտալից կերակրում ենք, ամեն պահին, երբ որ իրենք պետք է մի քիչ թե շատ դանդաղ գործողություն անեն ձեռքներից, դանդաղ գործիքը վերցնում ենք, հանկարծ մատը չկտրի, հանկարծ բան չպատայի, դա շատ թերի եւ անարդյունավետ ճանապարհ է կրթական։ Երեխան պետք է փոքրուց կարողանա ամեն ինչ անել ինքնուրույն։ Ես տեսել եմ երեխաների, որոնք 6 տարեկան ասակում կարողանում են ինքնուրույն քանդեր եւ վերանորոգել սարքեր, պարզ սարքեր եւ կարողանում են բավականին բարդ աշխատանք անել, ասենք փայտ կտրել կացինով, անգամ փայտ չխել եւ այլն։ Այդ ամենը շատ կարեւոր է, որովհետեւ երեխայի մոտ ձևավորում է ոչ միայն շարողական այդ կարողությունները, փոքր մանր շարժումները կառավարելու կարողությունները, որ զարգացնում են նաև ուղեղը, բայց ձևավորում է նաև ընկալում, որ ես ամեն ինչ կարող եմ, ես ամեն ինչ վիճակի եմ անել, չկա մի բան, որ ինձ չի տրվի, եւ դա մեծ ներդրում է երեխայի ինքնազգացողության, ինքնավստահության եւ նաեւ ինքնատիրապետման առումը, որտեվ եթե ես ամեն ինչ կարող եմ, ես նաև պատասխանատու եմ։ Իսկ եթե ես պատասխանատու եմ, ես պետք է ինձ վերահսկեմ, ես չպետք է անեմ բացահայտ թույլ բաներ, բաներ, որոնք ցուցաբերում են իմ թույլությունները եւ այլն։ Ցանկ փոխկապակված բաներ են, երբ որ մենք երեխային անընդհատ մատնանշում ենք, որ նա այ վիճակի չէ, նա սկսում է ինքներին արդարացնել, եւ դա նշանակում է, որ ինքը սկսում է անընդհատ իրեն սխալ պահել, քանի որ կարող է ինքներին արդարացնել։ Երբ որ երեխան սովորում է փոքրուց պատասխանատվության, սովորում է, որ ամեն բան ինքը կարող է անել, իր ինքնարդարացման միտումը բավականին նվազում է, հետևաբար նա դառնում է շատ ավելի լավ ինքնավերահսկող, նշանակում է չի խանգարի դասերին, արդյունավետ կսովորի, տնայիների ժամանակին կանի, եւ դուք չեք ունենա բազմաթիվ գլխացավանքներ, որոնցի սովորաբար բողոքում են ծնողները։ Գիտության եւ հետազոտության վրա հիմնված կրթություն։ Այդ տարիքում երեխաներին հնարավոր է սովորեցնել գիտություն։ Զարմանալի է թվում, բայց դա այդպես է։ Իրենք կարող են արդեն դուրս բերել պատճառահետևանքային կապեր։ Ահա ես արեցի, այսպիսի գործողություն սա ստացա։ Ընդհանրապես մարդը տարբերվում է մնացած էակներից, որ ի վիճակի է դուրս բերել շղթայական պատճառահետևանքային կապեր եւ կապել սկզբնապատճառը վերջնարդյունքի հետ շղթային միջոցով։ Երեխաները դա կարող են անել շատ վաղ հասակից։ Սկսած մեկ-կես տարեկանից նրանք արդեն վիճակի են նման վարժանքներ իրագործել։ Եվ երեխան, որ դա սովորեցնում ես, իր մոտ արթնանում է հետազոտական միտքը, նա կարողանում է ամեն ինչ հետազոտել։ Այո, նա միգուցե որոշ ձեր տան սարքերը կքանդի առանց ձեզ ասելու։ Այո, նա կարող է ինչ-որ բան կոտրի, ոչ թե կոտրելու համար, այլ իմանալու մեջ ինչ է։ Այո, հետազոտի արդյոք այս ապսեն կմնա սեղանի վրա, եթե սեղանը մի քիչ շեղի եւ հաստատ չի մնա եւ կընկնի։ Բայց դրանք այն անհրաժեշտ զոհերն են, որոնք բերում են նրան, որ երեխան սովորում է հետազոտել աշխարհը եւ ցուցաբերել աշխարհի նկատմամբ հետաքրքրվածություն։ Այո, ընտանիքները սովորաբար, առավել եթե ընտանիքների մասին խոսում ենք, մայրիկները սովորաբար շատ ներգրաված են փոքր երեխաների կյանքում, բայց իրենք ներգրաված են ոչ թե որպես ուսուցիչ, ոչ թե որպես ուսուցչի օգնական կամ աջակից կամ գործընկեր, այլ որպես հոգատար ծնող, որը երեխայի փոխանը լուծում է խնդիրները, որոնք առաջանում են երեխայի մոտ։ Վերահսկում է իր իրավիճակները, քանի դեռ երեխանի վիճակի չէ ամբողջապես ինքնուրույն լինել։ Սակայն դա վտանգավոր դերակատարում է, որտեղ այդ դերակատարումից հոգնած ծնողը փորձում է հնարավորինս շուտ դուրս գան, քանի որ երեխան արդեն վիճակի ինքնուրույն լինել։ Հենց որ երեխան այդ ինքնուրույնը ձեռք է բերում, ծնողը ոնց որ եթե կառնում այդ բոլոր պարտավորությունները, եւ ինչ-որ պայից համարյա գորում է երեխայի կյանքից, հայտնում է միայն այն պարագաներում, երբ որ երեխան կարիք ունի իր ամիջական աջակցության։ Կրթական գործընթացը այդպես չի կարող գնալ։ Կրթական գործընթացը ենթադրում է, որ դու համամասնակից ես երեխայի անընդհատ կրթության, դու համա ուսուցիչ ես երեխայի համար։ Եվ եթե մենք որպես պետություն, նախակրթարանները, նախակրթական հաստատությունները, որպես այդպիսին ծնողների ներգրավեն երեխայի կրթության մեջ, սովորեցնել երեխաներին, ապա
արդյունքում ծնողը, երբ որ գա դպրոց, կլինի նաև արդյունավետ ուսուցչի, ընկեր կյանքում կդառնա արդյունավետ ուսուցիչ, ավակ ուսուցիչ իրենց արդեն հասունացած ավակների համար, և զարմանալիորեն պիտանի կլինի, ոչ թե որպես թելադրող պահանջող ծնող, այլ որպես օգնական և աջակից ծնող, անգամ այն տարիքում, երբ որ երեխան արդեն վաղուց դեկերը դպրոց և համասան և փորձում էր կյանքը ինքնուրույն կառուցել։ Եվ վերջապես գնահատում և անհատականացված մոտեցում։ Գնահատումը ընդհանրապես քիչ է տարածված մեր նախակրթարաններում կամ համարյա չի կիրառվում։ Մեր մանկապարտեզների նախակրթարանները հիմնականում կենտրոնանում են նրա վրա, որպեսզի երեխաների հետ համատեղ պատրաստվեն տարբեր միջոցառումներ, թատերական բեմականացումներ, որտեղ երեխաները ցուցաբերեն իրենց կարողությունները բեմի վրա, որը բացարձակ պարտադիր չի, որ ամեն երեխան ցանկանա անել, բայց գիտես ինչու ծնողները ցանկանում են երեխաները դա անեն։ Եվ շատ քիչ ուշադրություն է դարձվում նրան, որ վաղ տարիքից երեխան պետք է երեխայի կրթական հաջողությունները, երեխայի կարողությունները պետք է չափագրվեն, պետք է դիտարկվեն, նրանց պետք է տրվի որոշակի գնահատական։ Իհարկե, բացարձակ պարտադիր չէ, որպեսզի երեխան ինչ-որ գնահատական ստանա, այդ գնահատական ոչ թե թիվ է, թվանշան է, այլ չափման արդյունք է, և երեխան պետք է ստանա ինչ-որ ձևով հետադարձ կապ, պետք է անընդհատ գիտակցի և տեսնի, որ ուսուցիչը կամ դաստիարակը, մանկավարժը իրեն ուղղորդում է դեպի ավելի լավը դառնալու, ինչ-որ բաներ հաղթահարելու, նոր հմտություն է ձեռք բերելու։ Ասածս այն է, որ կրթական գործընթաց առանց գնահատման հնարավոր չէ, եթե չկա գնահատում, ուրեմն չկա կրթական գործընթաց։ Եթե ծնողին երբևիցե դաստիարակները չեն համակարգված կերպով, չեն պատմում, թե ինչ ձեռքբերումներ ունի երեխան մանկապարտեզում, նախակրթարանում, նշանակում է այդտեղ կրթություն չի իրականացվում, ուղղակի ժամանցային միջավայր է, որտեղ երեխան ուղղակի մեծանում է, որպեսզի մի օր վերջի վերջո գա և ընդունվի դպրոց և կարծես թե դպրոցում միայն նա կսկսի մի բան սովորել, որը թուրիմացություն է։ Փոքր երեխայի ուղեղը աճում է ըստ այն փորձառությունների, որ երեխան ստանում է։ Ֆիզիկապես այդ ուղեղը փոփոխվում է ըստ այն գիտելիքի, ըստ այն հմտությունների, որ ձեռք է բերում երեխան։ Եթե ուզում ենք, որ երեխան կարողանա արդյունավետ լինել ապագայում, որպեսզի կարողանա արագ արձագանքել իր շրջապատում անընդհատ իրականացող փոփոխությունների, կարողանա արդյունավետ մասնակից լինել անընդհատ անորոշության մեջ ապրող և փոփոխվող հասարակության մեջ, մենք պետք է փոքրուց իրեն պատրաստենք նրան, և այդ պատրաստման սկիզբը դա իր ծննդյան օրն է։ Երբ երեխան արդեն հասնում է դպրոցական տարիքին և առնչվում է առաջին դժվարությունների հետ, նա շատ թանկ գին է վճարում իր զարգացման նկատմամբ, մեր դպրոց իր զարգացման նկատմամբ, մեր անտարբեր վերաբերմունքի համար։